Եվ այսպես Ադրբեջան Արցախում կրկին խախտել է հրադադարի ռեժիմը, որոշ ուղություններով կրակել տարբեր դրամաչափի զինատեսակներից։ Արցախի պաշտպանության նախարարությունը շփման գծում իրադրությունը լարված, բայց հարաբերական կայուն է գնահատում։ Գիշերը եւ առավոտյան ինի դրությամբ էական միջադեպեր չեն արձանագրվել։ Պաշտոնական Ստեփանակերտը ապատեղեկատվություն է անվանում Բաքվի տարածած լուրը, թե Արցախի պաշտպանության բանակն է խախտել հրադադարը։